Ինչպես գիտենք, մեր փառատոնի հաջորդ եւ կարեւորագույն հաղորդագրությունը, մեսիջը թաքնված է մեր ֆորմատի մեջ։ Ինչու՞մն է կայանում իմաստը։ Մենք փորձում ենք նույն բեմի վրա, նույն պայմաններում տեսնել սկսնակ ու արդեն կայացած երաժիշտներին, ստեղծել պայմաններ նրանց համար շփվելու ու նոր կապեր ձեռք բերելու, փորձի փոխանակման եւ այլ շատ բաների համար։ Ահա դա է պատճառը, որ այժմ ելույթ կունենա մի խումբ, որը սկսնակ, բայց շատ տաղանդավոր երաժիշտների խումբ է։ Խումբը սկսնակ է, նոր կազմավորված։ Հիմա ձեզ համար ելույթ կունենա New Breath, նոր շունչ, սկսնակ, խումբը, ձեր ծափահարությունները, դիմավորեք նրան։
Celtaregi unem hangerva unem oteva azatayreni yerjanik erki yerjanik yerjanik bari arage bate arage Imtanota pribari aragi Kunju sitari patukatari Imtanota pribari aragi Kunju sitari patukatari Urahtoch Yerki, Yaila Ubera, Handeroteva Arterai Giner, Manushak Yerki, Manushak, Manushak Yerki Bari Arage, Bari Arage, Arage Garna Aragilam ra imtanod aprir bari aragil unju sitari patukatari imtanod aprir bari aragil unju sitari patukatari aragilin cedura Yar yar Aragilin cedura yar yar Aragilin cedura yar yar Yegorin cedov kes yairura Bari aragil Imtanot aprir Unju sitari, patukatari Imtanot aprir, bari aragi Unju sitari, patukatari Patukatari, patukatari հետաքրքիր է ձեր կրեատիվ ու լավատեսական անվանում Նոր շունչ։ Ինչու հենց Նոր շունչ։ Նոր շունչ ենք որոշել դնել խմբի անունը, քանի որ Հայաստանում նորամուծություն ենք անում, երբ որ գիտարը կլարնետի հետ ենք սկսում համադրել, բացի դրանից ունենք նաև խմբի մի անդամ, որը հիմա ցավոք այստեղ չէ, դուդուկահար, եւ նաեւ մենք ներկայացնում ենք ռոք երգեր եւ հիմա ուղղակի ավելի փոքր կազմում ենք Այդ պատճառով որոշեցինք խմբի անունը Նոր շունչ դնել, քանի որ նորամուծություն է։ Դե ի՞նչ, ձեր ծափողությունները, շնորհակալություն։ Շնորհակալություն Սևան, շնորհակալություն բոլորին։